Գյումրու Ղուկասյան փողոցի վերանորոգման աշխատանքներն ավարտված են։ Կարմիր ժապավեն արդեն կտրված է, փողոցի բացումն էլ հայտարարված։ Այս փողոցի վերանորոգումը կատարվել է ոչ թե ասֆալտապատման, այլ ծառապատման միջոցով, որը պատասխանատուների ավելի էժան է ու դիմաց գույն։ 2432 քառակուսի մետր երկարություն ունեցող Ղուկասյան փողոցի սալապատման աշխատանքների համար Գյումրու քաղաքապետի վստահեցմամբ ծախսվել է մոտ 13 միլիոն դրամ, իսկ աշխատանքներն իրականացվել են Բարեկար քաղաք ընկերության կողմից։ Բնակիչները ևս իրենց մասնակցությամբ աջակցել են փողոցի բարեկարգման աշխատանքներին։ Սամվել Բալասանյանը նշել է, որ հենց այս փողոցի օրինակով էլ գտնվել է երկրորդական փողոցների վերանորոգման բանալին։ Գյումրի համար լուծումը սա իդեալական լուծում է, սա պիլոտային ծրագիր է, սալապատման։ Հիմա մենք երկրորդ երևի մյուս ուշպատ կասցնենք, կպացնենք նաև գրի բայդվի փողոցը, այսպես շարունակական, այն հետև մեղ վիգի կողքի փողոցն ենք ուզում սալապատել, այսինքն փողոցներ, որոնք մագիստրալ չեն, բայց կարևոր փողոցներ թաղի բնակիչների համար։ Եվ երկրորդական փողոցների ասում է բանալին գրանք, ոնց որ ասենք սալապատման միջոցով, որտեղ ասֆալտապատում է անհամեմատ թանկ է, քան ասենք սալապատումը, եւ սալապատումը ավելի երկար է դիմանում, ճարահեռացման խնդիր է միանգամից լուծում, հով է պահում, թոշկը։ Մայդեր ես ասեցի Շեդրինի պասման ժամանակ, մենք կադուկ տեխնոլոգիա ենք մշակում երկրորդական հումքի ծալիկներ ստանալու, հիմա մի քիչ ստացվեց ոնց որ գազմակերպության հետ, հիմա աշխատում ենք, որպեսզի այլ մարդիկ ճարենք, որտեղ համապատասխան տեխնոլոգիա ոնց որ գտել ենք, հնարավոր է, որ անպայման մենք օգտագործենք և ավելի գեղեցիկ մայթեր ունենա։ Ինչպես ասած, երկրորդական փողոցների հետ կապված հիմա տեսակ, որ բնակիչները նույնպես իրենց մասնակցություն են ունեցել, իրենք նույնպես իրենց համապատասխան մայթի մասը իրենք են բետոնապատել, չիբինապատել, մենք ենք օգտվել այնպես, որ բնակիչները նույնպես օգնում են, շատ-շատ շնորհակալ եմ արդեն, որովհետև ոնց որ ասում է սառույցը գոդրվեց, ոնց որ թե քարը տեղի չարժվեց, հաջորդ տարի եթե այս տարի մենք 10 փողոց վերանորոգեցինք, հաջորդ տարի պարզ է ավելի քիչ փոսանորոգում կանենք, երևի մի 14-15 փողոց կանենք, և երկրորդական փողոցներ։ Այնպես է, որ բայգերն են կառուցելու անպայման բայգերի մեջ, նստարաններ են տեղադրելու, բիսեդկեք են տեղադրելու, որպեսզի մարդը նաև կարողանա իրեն ժամանցը հասկանալ։